Hello, dear friends. My name is Armen, and I'm studying Duduk for about 4 years with Georgi Minasov, and we decided to design a series of masterclass Duduk lessons with series of Armenian Duduk masters in order to give you, first of all, the correct way of learning how to play Duduk. There are tons of videos, instructional on YouTube that help you teach you how to play Duduk. But what we decided is to bring you authentic lessons from Armenia, from one of Armenia's best masters, to help you out to play the instrument correctly. Today with me is Mr. Artak Asatryan from Yerevan. Artak plays Duduk since the age of 6 and 7. He is very famous Duduk master in Armenia. He graduated from the Komitas State Conservatory of Yerevan, and he is also playing in Georgi Minasyan's Dudukner ensemble. And since 2006, Artak has been an integral part of Armenian medieval ensemble Oshakan and Oshakan Quintet, and he also is a soloist and artistic director of his own group called Tsirani. So Artak, hello, good morning. Thank you for joining us today. Hello, Armen. It's a pleasure for me. So we will. This course will design that I will ask the questions in English. Artak will answer in Armenian because he is still improving his English language skills. And then we'll run some subtitles later on, put it on a blog articles, and probably we'll put like English voiceover on it, so to help our English speaking listeners here. So Artak, as a student, as a first time student, that I have no idea whatsoever about Duduk. I got my first instrument, I got my reed. What I do? Can you help us to guide what is the right and correct way to prepare for this? Շատ լավ, Արմեն։ Նախ ես էլ ողջունեմ բոլոր երաժշտասերներին եւ այլ մարդկանց, որոնք կուզենան դուդուկ նվագել։ Մեր հաղորդումները ուսամ շարունակելի կլինի եւ կօգնի հասկանալ դուդուկը խորապես, ինչպես պետք է ընկալել գործիքը, թե տեխնիկապես, թե հոգեբանական կողմից։ Եվ սկսեմ քո հարցը։ Նախ դուդուկը բաղկացած է երկու մասից, փայտից դուդուկը եւ խամիշը։ Փայտից դուդուկը որպես այդպեսին խնամք չի պահանջում եւ պատրաստել որևէ բան չկա։ Ինչ վերաբերում է խամիշին, կախված թե ինչ եղանակային գոտում եք եւ օդի խոնավությունը ինչքան է կազմում, նվագելուց առաջ անհրաժեշտ է ստուգել խամիշը բաց է թե ոչ։ Իմ ղամիշը խոնավ էր եւ բացվեց, ձայնն էլ այդ մասին էր ասում։ Եթե ղամիշը փակ է եւ այն խոնավ չէ, որևէ դեպքում պետք չէ ղամիշին սեղմել եւ փորձել ուժով բացել։ Անհրաժեշտ է ղամիշի մեջ եւ դուրսը ջուր լցնել, դատարկել ջուրը եւ անբերել մոտ 20 րոպե։ Որից հետո կրկին, երբ որ բացում ենք փականը եւ տեսնում ենք, եթե շուրթերը իրար կբացեն բերանը, կրկին անգամ պետք չէ ղամիշը սեղմել ձեռքով եւ փորձել բացել։ Պետք է քաշել ներս եւ օդը կբացի ղամիշը դեպի ներս։ Եթե ղամիշը արդեն բաց է, ուրեմն դնում ենք գործիքի վրա, բռնելով ղամիշի ամուր մասից, այս մասից։ Երբեք այս մասից չենք բռնում, որովհետեւ այս մասը ավելի մուգ է եւ կարող է կոտրվել։ Դնում ենք դուդուկի վրա ուղիղ շրթունքների եւ երկրորդ խամիշի մասնիկով կարգավորիչով, որ հայերը սիրում են այն անվանել նաեւ փարդա, կարգավորում ենք խամիշի բերանի շրթունքների բացվածքը։ Կարգավորիչը կամ փարդան երկու գործողություն է անում։ Կարգավորում է ճիշտ բացվածքը, թույլ տալով կարգավորել օդի քանակը, որը կմտնի ղամիշի մեջ, թե ինչքան օդ պետք է փչել, որպեսզի լավ ձայն անի, եւ երկրորդը ինտոնացիան։
Խամիշը ներքև սեղմելով ինտոնացիան դեպի վերև է բարձրանում, իջեցնելով, այսինքն կարգավորիչը վեր հանելով ինտոնացիան իջնում է ներքև իջեցնելով, սեղմելով խամիշի ինտոնացիան բարձրանում է։ Ենք մոռանում նաև խամիշը խնամել նվագելուց հետո, ամեն անգամ նվագելուց հետո անհրաժեշտ է փականը փակել ճիշտ ուղիղ, շատ կարևոր մի բան, որովհետև փականը անում է ոչ միայն խամիշի շրթունքները պաշտպանիչ դեր, այլ նաև ամեն անգամ նվագելուց հետո խամիշը ենթարկվում է որոշ դեֆորմացիայի եւ փականը փակելով, ուղիղ փակելով ամեն անգամ այն կարգավորում է խամիշը եւ բերում է նախնական վիճակի։ Եվ եթե խամիշը նոր է, սովորաբար ես կարգավորիչը սեղմած եմ պահում, որովհետև խամիշները նոր ժամանակ իրենց անհրաժեշտ է լինում որոշ ժամանակ նվագել, որպեսզի այն գա իր իսկական լավ նվագելու վիճակի։ Իսկ եթե արդեն խամիշը լավն է, անպայման կարգավորիչը բարձրացնում է վերև։ Artak, one question about that. Can you tell us more about the reeds? So you told us that you should play a little bit with the reeds so it becomes better at playing, better sound. So can you explain a little bit more what we expect when we get a reed and it is new? What should we do to make it sound better? Love. Նախ ասեմ, որ մեր օրերում վարպետները արդեն հիմնականում խամիշը պատրաստում են այնպես, որ նա մի անգամից նվագի եւ լավ նվագի, ինչը այդպես չէր մոտ 30 տարի առաջ։ 30 տարի առաջ խամիշը պատրաստվում էր, բայց նա բավական դժվար էր նվագում ի սկզբանե եւ կարելի ասել պատրաստման մի փոքր էտապ էր անցնում հենց նվագողի ձեռքին։ Ամեն անգամ նվագելով խամիշը խղկվում էր այս անկյունը որ կա, կարելի ասել այս անկյունը լրիվ խղկված չէր լինում եւ ամեն անգամ նվագողի ձեռքում էր այդ անկյունը խղկվում եւ խամիշը գալիս իր լավ վիճակի։ Բոլոր դեպքերում նոր խամիշ գնելուց պետք չէ վերցնել, ընտրել շատ հեշտ նվագող եւ հայերենով ասում են տզածող ձայն հանող խամիշ։ Պետք է ավելի նախընտրել թավ եւ մի քիչ անգամ դժվարությամբ փչվող խամիշներ են, որոնք իհարկե նվագելուց որոշ չափով կհեշտանան, կթուլանան, ինչպես հայերեն են ասում, նրան նվագելը եւ կհեշտանա։ Ես ինչ վերաբերում է ինձ, ես միշտ նախընտրում եմ ամուր եւ նույն խամիշներով նվագել, որը թույլ է տալիս ավելի լավ թավշյա երանգ ստանալ եւ խորը ձայն ստանալ գործիքից։ Օրինակ բերեմ, թե ինչպեսին է լավ ձայնը եւ ինչպեսին պետք չէ որ լինի դուդուկի ձայնը։ Օրինակ, եթե կարգավորիչը չափից շատ սեղմենք, այսպես փոքր եւ ձայնը դուրս գալիս, սա դուդուկին հատուկ չէ, դուդուկի լավ ձայնը չէ, դուդուկի լավ ձայնը պետք է լինի խորը եւ թավշյա։ Thank you very much. Yeah, that's very helpful. So what we do next? Գործիքը կարգավորելուց հետո նորեկներին մենք սկսում ենք կարելի ասել հենց առաջի դասից ինչպես անծանոթ մարդը կնվագի դուդուկ կամ դուդուկին անծանոթ մարդը երկու կարևոր հանգամանք ինչպես փչել գործիքը եւ ինչպես բռնել գործիքը Այսպիսի սխալ է հանդիպում հիմնականում այն մարդկանց մոտ, ովքեր նվագել են այլ փողային գործիք, օրինակ կլարնետ, հոբոյ կամ սաքսոֆոն, եւ հաճախ այդ մարդիկ գործիքը բռնում են այսպես, մատերի ծայրով, ինչպես օրինակ կբռնեն հոբոյը կամ սաքսոֆոնը։ Բայց հոբոյը կամ սաքսոֆոնը նվագելուց այդ գործիքներն ունեն փականներ եւ ճիշտ անհրաժեշտ է մատերի ծայրերով բռնել գործիքը նրա համար, որպեսզի մատերը չկպնեն մյուս փականներին եւ օտար նոտա չհնչի։ Եվ ճիշտ այդպես էլ բոլոր մատերի փականները հարմարացրած է հենց այդ մատերի տեղում։ Դուդուկը որպես այդպիսին
դիմացի մասում չունի որևէ փական եւ այսպես բռնելու խնդիր չկա եւ անցքերն լինելով ուղիղ հավասար կրկին հարմարեցված չէ այսպես բռնելու համար կհերմանան ճկույտ մատերի համար ուստի ես սիրում եմ ասել այսպես գործիքը բռնեք այնպես ինչպես կողջունեք ձեր ընկերոջը ձեռքը ուղիղ մեկնելով կամ ինչպես ամենաբնական ձևով վերցնեք գրիչը կամ չգիտեմ մատառաքաղը սնվելուց ուստի պատերը դնում եմ ուղիղ ամենաբնական ձևով առանց որևէ լարումի իհարկե կան վարպետներ որ հաճախ հիմնական վերևի ձեռքը դնում են մատերը այսպես եւ դուդուկը նվագում են երկու բռնվածքով վերևի ճկուտ մատը չօգտագործելով եւ վերևի ճկուտ մատը օգտագործելով ես միշտ նախընտրում եմ բռնել մատերը հարթ դրված այլ ոչ այսպես որովհետեւ ըստ իս կարիք չկա երկու խնդիր լուծել երկու դժվարություն հաղթահարել երկու տարբեր բռնվածք Եթե մեկ բռնվածքով ուղղակի կարելի է անել ամբողջությամբ։ Սա թողնում եմ սովորողի տրամաբանությանը եւ նախընտրությանը, ինչպես բռնել այս երկու ձևը, լուծել երկու խնդիր, թե լուծել մեկ խնդիր։ Ինչ վերաբերում է փչվածքին, կրկին անգամ օրինակ բերեմ դասական երկու գործիքներ, օրինակ կրկին անգամ կլարնետը եւ սաքսոֆոնը։ Երբ որ կլարնետին պետք է ուժեղ նվագել, ֆորտե նվագել, հաճախ անհրաժեշտ է լինում որոշ շրթունքների սեղմում։ Դուդուկը այդպես չէ, դուդուկը նվագելուց պետք է օգտագործել ճիշտ հակառակ ռեֆլեքսներ, քան պահանջվում է։ Ռեֆլեքսները մեզ ասում են բնազդները, որ ինչքան ուժեղ պետք է նաև այնքան ուժեղ սեղմել։ Նորից կրկնեմ, այդպես չէ։ Ինչքան ուժեղ փչել, այնքան պետք է շրթունքները ավելի հանգիստ եւ այսպես օդապարիկի պես հպումով կպնել գործիքին։ Եվ հաջորդը փչելուց գործիքը պետք է շրթունքներով կպնել ղամիշի ամենածայրին, պետք չէ շատ խորը մտցնել բերանը, որովհետեւ ինչքան խորը մտավ կնշանակի ղամիշի այդքան մասը չի օգտագործվելու, ձայն չի հաղորդում, ուստի պետք է կպնել ամենածայրին եւ փչելուց պետք չէ թշերը մկանները ձգել եւ պետք է թողնել, որ թշերին օդը ուռացնի։ Պետք չէ անել հետեւյալ կերպով։ Սա սեղմած մկաններով թշերը պետք է թողել ազատ։ Շրթունքները ոչ մի ներգործություն, ոչ մի սեղմում ղամիշին։ Ես իմ ուսանողներին սովորացնելուց մեթոդը բացատրում եմ այսպես. դա երբևէ չսեղմել չի նշանակում, որ ղամիշները պետք է փռված դնել, շրթունքները պետք է փռված դնել գործիքին։ Սա սխալ է։ Ավակեք ձեր շուրթերը եւ դնելուց հետո ղամիշին ուղղակի թուլացրեք եւ թողեք օդը ուռացնի եւ աշխատացնի։ Ցույց նորից ամենաարագ մեթոդը ճիշտ փչվածքին տիրապետելու համար։ Very nice. Thank you, Artak. So, anything else for the first lesson? Եվ շատ կարևոր մեկ հանգամանք եւս շնչառությունը բոլոր փողային գործիքների նվագողների համար ասեմ, որ դա շատ ավելի հեշտ կտրվի, իհարկե շնչառության տեխնիկան նույնն է, ինչպես բոլոր փողային գործիքները։ Հենքի եւ ներքին որովայնի մկանների վրա պետք է հենվել եւ ուժը գործադրել, որովե մի դեպքում վերևի կրծքավանդակի մասով պետք չէ սեղմումներ անել եւ շնչել։ Հենվում ենք հենքի վրա, ներքին որովայնային մկանների վրա։ Եվ դա շնչառությունը։ Եվ որպես առաջին կարելի ասել դասի համար
ինչ փչել, ուղղակի խորհուրդ կտամ գործիքը պատրաստել եւ ցանկացած նոտա երկար փչել, ուշադրությունը դարձնելով շրթունքների հանգստության, թշերի ուղղվածության եւ ձեռքերի առանց լարման գործիքը բռնելու վրա։ Ցանկացած նոտա, օրինակ սոլ, ուղղակի փչել։ Ձեզ փորձեք ստուգել ինքներդ, որպեսզի ձեր ձեռքերը երբևէ լարված չլինեն, ամուր չսեղմեք գործիքը, դրա անհրաժեշտությունը չկա։ Թույլ մատերով ընդամենը անցքը փակել եւ փչել։ Կարծում եմ առաջի օրվա համար սա բավական է։ Արմեն, երկրորդ օրվա համար, նաեւ երկրորդ դասի համար կզրուցենք վիբրատոյի մասին, թե ինչ մեթոդներ կան եւ քանի տեսակի վիբրացիա կարող է անել դուդուկը։ Իսկ դրանք բավական շատ են, դուդուկը շատ մեծ հնարավորություններ է տալիս, ինչպես նաեւ կսովորենք մենք բարձ մեղեդին ուղարկել, կարծում եմ առաջի դասի համար դա տեղի կլինի։ Yeah, very fine. Thank you very much, Artak, for your time. Just to summarize to our listeners, today we have talked about the first lesson was about how to prepare your instrument, how to prepare your reed, the correct fingering, correct breathing, and also how to don't forget how to close your reeds at the end. So next lesson we are going to talk about vibrato, and we are also going to learn how to play our first tune. So if this video was helpful to you, please, you can do 3 things to help us out: like, subscribe, and comment what would you like to see on the next videos, and we'll be happy to bring it over to you. So Artak, thank you once again. So we'll see you in lesson number 2. Thank you, Armeniu.